Նախ ներկայացեք, խնդրում եմ։ Ես նաև Երևան ժողովրդական վարպետ եմ, միջազգային մրցույթներում մրցանակակիր եմ բազմակի տարբեր երկրներից ունեմ մրցանակներ։ Իմ ձեռքի աշխատանքներն են, որոնք կոչվում են պանոներ, կովաժներ հայկական։ Մի պահ բացեմ, որ խոսքս հանգիստ չի դա։ Շատ լավ էր վերնիսաժում, ամեն ինչ կարքին էր, եւ մինչեւ այս պանդեմիան։ Պանդեմիայից հետո դե մեր գործը հիմնականում կախված է տուրիստի հետ։ Տուրիստը քանի որ չկա, մեզ մոտ էլ պատճառ չկա։ Անգամ գալիս ենք այդտեղի փողը, գումարը չեն կարողանում ստեղծել, ճանապարհածախսը եւ այլն։ Եվ մեր մոտ կոչվում է սա առևտրային կազմակերպություն, եւ առևտրային է, եւ ստեղծագործական է, եւ ինքներս մեզ մի փոքր օգնում ենք, որպեսզի կարողանանք տեղաշարժվել եւ այլն։ Բայց ինչու՞ն է ամբողջ խնդիրը, որ մեզ ոչ ոք ոչինչ չաջակցեց։ Ֆինանսական ոչ մի աջակցություն չի, աջակցություն չի։ Դիմել եք։ Այո, դիմել եմ տարբեր ծրագրերով եւ մերժում եմ ստացել։ Ինչ են, ինչպես են հիմնավորել դա։ Հիմնավորում չի եղել, պարզապես մերժում է եղել եւ առանց հիմնավորման ո՞նց կարող են մերժել։ Ինչ որ մի կետի շուրջ կարող են հիմնավորել, նոր մերժել միգուցե։ Չէ, ես նույնիսկ շատ տեղեր եմ դիմել։ Դիմել եմ սոցիալնախարարություն, ՆԱՄԱԿՕ, նրանք պատասխանել են, քանի որ հարկատու չեք, հարկային դաշտում չկա։ Հա, դուք հաց չեք ուզում ուտել, եթե հարկատու չեք։ Այո, հենց այդ է ամբողջ խնդիրը։ Ձեր երեխաները չեն ուզում ուտել, հագնվել։ Նույնիսկ մեր ղեկավարությունը դիմել էր, ասելով, որ գոնե մեր ժող բարպետներին եկեք ինչ-որ բանով աջակցենք, դրանք շատ չեն լինի, ամբողջ վերնիսաժում երևի 500 հոգի կլինեն։ Բայց էդ էլ չենք կարողացե ոչինչ անել, ոչ մի բան։ Այսպես գալիս ենք, նստում, սպասում, հույսով։ Մի շաբաթ գալիս ենք, մի երկու շաբաթ չեն գալիս, նորից մի շաբաթ գալիս ենք։ Ինչեւ տեսնենք ոնց կլինի։ Շնորհակալություն։